Նինո բուրջանածը գարդյանը բուլի դեմուկրատի ուլի մոծրովիս ծավրբմա մեորեմ սոպլի ոմիս վետերանեպս պաշիզմզը գամրջովիս սամուծտահատից լիստավի մի ուլոցես։ Վետերանեմ թանշո խոդրիսես բարտիս ծավրբմա խազիմատ Կայացիան է ուլի դեմոկրատի ուլի ոզրավովա սրուլի ասակարտուելոս ուլուցավ սպաշիս է գամարջովի սամուզած ծանս։ Չվեն իսետած վետերանևի ծալիան սոտանի տարշնեն սակարտուելոշի դա բինդոտա սիմբոլ ուրատ Սիտից ուլի գայիղով մեր եմ սոպլի ումշի։ Ումշի եմ դեկ դաղոնդկարը ումալիս ասավլի վել, դավիցավի խարիցխի պրովեսորիս տանադույապել մուշած լևիս գամլով ոչ մագրամ, պենսյապս գեպուլով աս որմուզդատ լարս։ Հաղմատ դիրեկտորը իխայվի ծավոլ կվարքիվիս դիրեկտորը ծլեպիս գամանլով պաշի, իսեք չեմի պենսի սակիտխի վեղար մոգորդ, թարով պամոս վեղար մուաբա, թավի, ամաս կարգ է միտա վեղար մուաբա, թավիրով չվեն, սակմարիսի ուրադղիվա դայ